քեզնից ու Լուսինեից բացի ոչ ոք չգիտի դրա մասին։ Արտակը մոտ մի տարի թե տարի ու կես առաջ ինքնասպանության փորձ արեց։ Եվ շատ դժվարությամբ եւ հազիվ փրկվեց։ Թող մնա այնտեղ, որ խելքը գլուխը հավաքի։ Ճիշտ է դու կանես։ Լրիվ հաբրգել է։ Մի անգամ օգնեցի հերիքա։ Լրիվ մոռացել էի։ Հետի վրան քեյս ունի։ Այն անգամ որ իրար հետ բռնվել ենք։ Որ չօգնենք մի երկու ամիս կշալակի։ Ոչինչ։ Թող մի քիչ այնտեղ մնա։ Միջև տեսնեմ ինչ ա լինում։ Փողդ կտա մետա ուզածդ։ Արա ոչ չես հասկանում որ հարց այդ փողը չի, արա։ Հարցը քո ապուշությունն է։ Դու ինչքան ես sense եզի պես ապրելու մի ապուշություն անելու։ Մեր գլուխդ ուտելու ես, արա։ Հայախ խելոք իմ համար գործ եմ գթե։ Դրանքները սաղ թարգելու եմ։ Մամայի այզարև երթվում եմ։ Մամայի գերեզմա սուտը երթված անասուն։ Ես ամաչում ես երեսիս նայես։ Ես, թե դու։ Չհասկացա։ Իսկ ինձ թվում է լավ էլ հասկացար։ Գիտես քեզ ինչքան եմ զանգե գիշերը, ամբողջ գիշեր չեմ կարողացել քնեմ։ Այդքան դժվար էր զանգեիր ասեիր որ օքեյ ես։ Պարտադիր չէր որ ստիպված գայիր։ Ինձ զանգ չի եկե։ Լավ ինչ որ այա։ Աշկդ ինչ ա եղել։ Նատուրի զանգ չի եկե ինձ։ Գրեգ ուզում ես հեռախոսից ցույց տամ թե քանի անգամ եմ զանգել, եթե չես հավատում։ Բադուխի իմ զանգերին չես պատասխանը։ Ինձ քեզնից զանգ չի եկել։ Իմ համարով չէր։ Ինձ ուրիշ համարից զանգ չի եկել, Գրեգ։ Հեռախոսից վեկալելին չէի կարա իմ համարով զանգի։ Ով էր տարել։ Ջելում։ Գրեգ լավ չես։ Ինչ ջել։ Մաշինի խփե։ Այ որ ինձ լսեիր, չքշեիր, սպասիր մինչև ես գայի քեզ տանի, այսքան բանը չէր լինի։ Ոչ մի բան չեմ հիշում։ Յա, էս էլ նոր արդարանալու ձև է, հա։ Քո արև ոչ մի բան չեմ հիշում։ Գրեգ քեզ որ մի բան լիներ, ես ինձ չէի ների։ Չգիտեի ինչ էի անելու, ես այնքան վիրավորված չէի, ինչքան որ անհանգիստ էի քո համար։ Ես չգիտեի քո համար այդքան թանկ է։ Ես էլ չգիտեի, մինչև այս գիշեր։ Խոս դուր, որ մյուս անգամ որոշես ադրենալին զգաս կամ կյանքիդ հետ խաղաս, ինձ մենակ չես թողնի։ Ինձ հետը ես տանելու։ Մենակ ինձ հեռու մի մնա։ Բարև ձեզ, ձեր վեբսայթն եմ նայում, մի քանի մատանի ա դուրս եկել։ Իսկ ինչ առիթի համար եք ուզում մատանին։ Առաջարկությունը անելու համար։ Հիմա աղջիկների մոտ մատանիների որ տեսակն է ավելի popular։ Նայած 17, 18, 24 քարաթանոց դայմոնդով։ Չնայած ընտրությունը ավելի անհատական է, երևի ավելի ճիշտ կլինի, որ գաք այստեղ նայել։ Ես չեմ կարող գալ, բայց կխնդրեմ մեկին, որ գա վերցնի իմ անունից։ Չեկնալ իր հետ կուղարկեմ։ Okay, ինչպես որ կցանկանաք։ Ուրեմն պայմանավորվեցինք։ Հենց որ վերջնական ընտրություն անեմ, ես ձեզ կզանգեմ։ Բարի, ես կսպասեմ ձեր զանգին, իսկ ձեր անունը։ Արտակ։ Շատ լավ, հաջողություն ձեզ, բայ։ Հաջողություն։ Ասում ես մյուս անգամ եպես գնալ աղջկա տեսնելու։ Ինքն էր եկել Հայկ, բայց մեր մյուս կոնտակտ չստացվեց, թարավ ես։ Չհասկացա ոնց։ Ինքը իր ավոտով եկել էր այստեղ ու դու թողեցիր որ գնա։ Ես արդեն լրիվ կորցրել եմ իրեն Հայկ ջան, եւ նույնիսկ հույս էլ չունեմ, որ հետ կբերեմ։ Սխալ ես մտածում։ Մանավանդ տղամարդ ծնող է։ Պիտի երեխայի համար պայքարի մինչև կյանքի վերջ։ Էլի պայքարեմ Հայկ ջան։ Բայց շատ բան իր վրա ես իմ աչքս փակել եմ։
Բայց ես ինձ չեմ խաբելու։ Նա լրիվ կորցրել է։ Կործանվել է լրիվ աղջիկս հասկանում ես։ Իսկ ինչի ես այդպես մտածում։ 50,000 փող ուզեց, որպեսզի հղիությունը վերականգնվի, այսինքն բուժվի։ Բայց զգում եմ սուտ է ասում։ Իսկ դու ինչ գիտես։ Գուցե ես անգամ ճիշտն ասում։ Սրբկս մանկությունից, երբ որ սուտ էր խոսում, աչքերը արագ թարթում էր։ Իսկ հիմա ով է այդքան փող կանխիկ տալիս, ավա գրել, պետք է թե չէ։ Վարաժան ջան, դու ինձ շատ անգամ ասել ես, որ քո ձեռքը քարի տակ չի։ Տայր այդ 50,000-ը թքացվել են։ Տայր ու ասեիր աղջիկ ջան, այս փողը տալիս եմ քեզ, քոննա։ Բայց անկեղծ պետք է ասես ինչ ես անել այս փողը։ Էլի քարի տակ չի։ Բայց ես վախեցա, որ կմտնի նորից մութ գործերի մեջ, իր անցյալը։ Ես կստացվել իմ ձեռքերով նորից գործանում եմ իրեն։ Չէ, Վարոժան ջան, անհիմն բաներ ես ասում։ Դու եթե տենց ես մտածում, երեխան քեզանից հեռացնում ես։ Ավելի լավ է զանգես այդ երեխեն գա այդ փողը հանես տաս, միգուցե ձեր մտերմությունը ավելի ջերմանա։ Ոչ այք ջան, անիմաստ է։ Նա այդ փողից էլ մի բան է լավ է տարել է։ Ոնց տարել է։ Թողայց էսի շատակ ժամացույց կար տարակի մեջ։ Նա երբ որ նեղություն էի զգում, մեկ հանում է ժամացույցը նայում էի։ Հենց այդ ժամացույցն էլ սրբուկն տարավ։ Չգիտեմ ինչ ասեմ, բայց ամեն դեպքում աշխատի հետ է նորմալ խոսես և հասկանակ իրար։ Միգուցե իր մեջ ինչ որ պահպանվել է մի քանի մի քիչ մարդկություն։ Քեզ գտնելը փաստորեն այդքան էլ դժվար չէր։ Պարզվում է լավ էլ մասնագետ ես։ Փաստորեն, ինչ կա։ Ես Գրեգի մեծ աղբերն եմ։ Հերվից ես գալի, ինչ ես քեզ գցես արել դորել։ Կներես չի ուզում նեղացնեի, ուղղակի տեսակով մի քիչ զգուշ մարդ եմ։ Սիրում եմ դիմացինից ճանաչել, որ հասկանամ ինչքան կարամ անկեղծ ու վստահ լինեմ։ Կարաս, հանգիստ տեղի, ասա ինչ ես ասելու։ Ասեմ, Գրեգին նոր եմ ջելից անել, ու ցավոք սրտի միջև հիմա ես տեղակ չէ, որ Գրեգը տենց պրոբլեմներ ունի, ու նոր եմ իմանում։ Ինչ պրոբլեմներ։ Դրագը։ Էդի ջահելություններ արեց անցավ, բայց հիմա մաքուր է։ Կներես, բայց եթե չի անում, բա ոնց է որ բռնել են ու թեստ են արել Գրեգի այրան մեջ դրագ են հայտնաբերել։ Քեզ ասեցի, ինքը հիմա մաքուր է։ Էդի պրոստը սարքել են գլխին։ Ասենք, հավատամ քեզ, որ սարքել են, բայց ում շահերից է բխում Գրեգի գլխին սարքել է։ Գրեգը ում է պետք։ Պարքև, չէ։ Այ դու ես կյանքի տղա չես, կյանքը քո համար մի քիչ պահեր կան, որ չես հասկանա, որ հարցի պատասխանը տամ էլ, էլի չես հասկանա։ Ասենք թե ընդունեցի, հետո։ Ես չջոգի, ոնց որ ստեղ հակառակ պրոցեսը, հա։ Դու աղբորդ պաշտպանելու, ես եմ պաշտպանում ու մեկ էլ ինձի հարցուփորձ ես անում։ Լավ, մի տակացի։ Ասում էիր, բաներ կան, որ ես չեմ հասկանա, ինչքան է բացատրես, պետք է ձեր կյանքով ապրած լինեմ, որ հասկանամ։ Քո մտածելով բա իմ հաջորդ քայլը որը պետք է լինի։ Նայ, իրան գլխի սարքելու մոմենտը ես զբաղվում եմ այդ հարցով։ Այդ հարցը դաժե իմ թասիբի մոմենտն է։ Դու դրան մի խառնվի, կբարդացնես ավելի։ Իսկ բռնվելու պահով դու լոյեր ունես։ Ճիշտն ասած չէ։ Okay, արի հետս օֆիս ես քեզի մի հատ համար կտամ։ Տոմաջան քիշում շուշուտ քելը մեջ էլա բան չկա հազիվ գտանես։ Կուզես ես տանել։ Չէ։ Լավ։
որ չես ուզե, արի դու ես բանջարեղենի բաժինը, մեկ շում միշ բանջարեղեն բանմանար, ես երտամ մի հատում մսի բաժինը, բայց նա է, են անգամվապես են պամիդորների վրա չլերվիս մնաս եղավ։ Ուզում ես դու արի ջոկի։ Ախպեր ես պամիդոր առնող եմ, դու իշ տղամարդու գործը այդ ցավատ տանեմ, դու բաներ այդ միս բանմանար, ես միս արებ մակ ուզես, են անգամվապես երկու հատ խաշի բոդա առնեմ, մի հատում խաշ տնեմ, իրար այդ ճանսենք, ճան լսենք է, են անգամ տեսար իտ ճանս։ Դու ձեր ես առնում։ Դու չես, ով եմ քեզ ինձ էր առնում։ Մեր ակսն ասում է։ Գայլերը որ մեծանում են, շների համար խաղալիք են դառնում։ Դու ես գելը։ Մա ինչը կնայեմ շխոր առյուծ եղնից, որ կոմից կնայեմ առյուծ ես, տոմա ուշ, պամիդորնում պան ընդեղ եմ։ Հնա մսերիտ բաժի։ Հա, ես կեշտամ։ Դե ես տնամ ճաշի կանաչին որտեղ է։ Արամ, աղացած միզ վերցրու տոլմայի համար։ Գիտեմ, այնա, գիտեմ, կեսը տավարի, կեսը խոզի։ Հա, վերցրու։ Այ պամիդորների վրա չքնիս։ Չէ։ Ոնց եմ սիրում քո հետ շոփինգ անել։ Ինչի՞։ Որովհետև միանգամից ինձ հասկանում ես։ Ինչին նայում եմ, արդեն գիտես, որ ինձ դուր է գալիս։ Դու սենց միշտ էլ պետք է ուրախ լինես։ Ես միշտ էլ քո կողքին ուրախ եմ։ Քո ուրախությունը փոխանցվել է մեր երեխուն։ Ու մեր երեխան շատ առողջ երեխա է ելելու։ Գիտես, ես զարմանում եմ, ոնց դու չես ուզում մենք երեխու սեռը իմանանք։ Աղջիկա թե տղա։ Ուրիշները մի շաբաթ հետո վազում են, որ իմանան, դու չես ուզում։ Դե Աստված ինչ տվեց էտա։ Դե հա։ Տղա ելնի իմնա։ Աղջիկ ելնի էլի իմնա։ Բա ինձ։ Դու էլ իմ նման տղա ունես, արդեն քեզ հերիք չի։ Հերիքա կյանքս։ Դու իմ առաջնեկն ես, քեզ շատ եմ սիրում։ Աղջիկները միշտ հորետ են կապված լինում։ Նայած։ Բա երբ ես գնում էլի բարեկամներիդ մոտ։ Ես ինչի համար ես հարցնում, չգիտեմ։ Ես քեզ որ հարցրեցի, որ քեզ ասել էի մի հատ հարցրա այդ տան պահով, փեդավ չի։ Այ Միգել կփորձեմ, բայց չգիտեմ, ախր բարդ բան ես ասում, ոնց գնամ այդ մարդկանց տենց հարց տամ։ Եթե մեծ մարդիկ են, հեշտ կարա սրտները մտնես։ Մի քիչ ջան-ջիգար արա, կասեն։ Չգիտեմ, Միգել, դժվար բան ես ասում ամեն դեպքում։ Տեսնենք, լավ, կփորձեմ։ Կփորձեմ մի ասա։ Եթե դու ինձ կարացար խելքահան անես, իրանց էլ կարաս անես։ Բայց դու ինչ լեզու ունես, Միգել։ Համ կոմպլիմենտ ես անում, համ քո ասածն ես առաջ տանում, ամեն ձևի կարողանում ես ամեն ինչ անել։ Արի այսօր ռեստորան չգնանք, հա այնքան հոգնած եմ։ Okay, տունը մնանք, մի բան օրդեր կանենք, համ էլ մի քիչ կհանգստանանք։ Դա-դա-դա-դամ։ Հայկ, ինչի մի անգամից որոշեցիր դուրս գանք սուրճ խմելու։ Տունն էլ կարող ենք սուրճ խմել։ Վերջի անգամ երբ ես դուրս եկել։ Ճիշտ ասած չեմ հիշում։ Բայց եթե նեղվում ես, կարող ենք տանը մնալ։ Չէ, ինչ ես ասում, շատ հաճելի է։ Դե մարդ մեկ-մեկ պետք է իրա երիտասարդ գա։ Ես ինձի նկատի չունեմ։ Դու երիտասարդ ես։ Հավատա, որ չեմ էլ մտածում։ Որ պիտի փախչեմ իրականությունից։ Ոչ միտեղ։ Իրականությունից ոչ մեկը ոչ միտեղ չի փախնում։ Ճիշտ է։ Գիտես այք, արի այսօր ոչ մի խնդիրներից չխոսենք։ Ոչ էլ նույնիսկ երեխաների մասին խոսենք։ Մոռանանք մի պահ, որ թորներ ունենք։ Հա, բայց մի տարբերությամբ, որ իմ թորնիկը պատրաստի թորնիկ է եւ 5 տարեկան։
հասկացա։ Տղաս ամուսնացել է մի աղջկային, որ ունի 5 տարեկան երեխա։ Դրա համար էլ ասում եմ պատրաստի թորնիկ ունի։ Դեմ էիր։ Չէ, ձեռնը պա։ Երեխանից ինչ պետք է արի։ Դες հետ են ապրում։ Չէ, ցավոք սրտի, առանձին են ապրում, բայց շատ կուզենայի, որ միասին ապրեինք։ Իսկ ինչի՞ չես առաջարկում, որ քեզ հետ ապրեն։ Ախր ես չպետք է առաջարկեմ։ Իրանք պետք է առաջարկեն, բայց երևի վախենում եմ, որ ես իրանց վրա բեռ մնամ։ Գիտես, մի կողմից ճիշտ ես ասում, բայց մյուս կողմից այ եթե տղաներս որոշեն գան այստեղ ապրեն, ես կուզենայի փոքրի հետ ապրել։ Իսկ ինչի մամայից չես առաջարկում քո հետ ապրել։ Որովհետև նույն բաներն ինքը քեզ կասի։ Գիտես չեմ առաջարկել, քանի անգամ։ Ասում եմ ես չեմ ուզում, ես մենակ շատ հանգիստ եմ ուզում։ Օրինակ զոնքաչս։ Հասկացա։ Արի Հայկ, ավելի լավ է չէ, որ որոշեցինք, որ երեխանից այլևս չխոսենք։ Ոյ լավ է վայելենք մեր ներկա պահը։ Okay. Մի բան կա։ Մեղադրանքը դրագ է։ Ու դրագի ազդեցության տակ մեքենա վարել։ Մի մեծ բան չի, բայց կատակել չի։ Բա լավ, ինչ պետք է անենք։ Ով է վճարելու։ Ես։ Օրենքով իրավունք չունեի ասեի, բայց նենց սիտուացիա է, որ պետք է ասեմ։ Արի սենց պայմանավորենք, պարզ խոսա, ինչ սիտուացիա։ Եղբայրդ մի հատ էլ բաց քեյս ունի, ու էլի դրագի։ Էդ ինչ ապր։ Իսկ դուք ինչ եք կարծում, մեքենայի մեջ բռնվել է դրագ անելուց։ Բա լավ, ինչ պետք է անենք։ Ես չեմ կարա թողեմ, որ գրեգը նստի։ Էնիլի ջայելը նոր է կյանք մտնում։ Հասկանում եմ, կարող եմ այնպես անել, որ չնստի, բայց պիտի ռիհաբ գնա։ Էդ ինչ է։ Թմրամոլների համար վերականգնողական կենտրոն։ Okay, էդի աղբորս հետ ինչ կապն է, աղբորս մաքուր էլ չի անում։ Նշանակություն չունի։ Կարևոր է, որ դատավորին ցույց տանք, որ իր կամքով գնացել է բուժվելու։ Դա միակ ճանապարհն է, որ չնստի։ Բայց մի րոպե, եթե ձեր ասած ռիհաբը, էդի ռեկորդի մեջ գրվելու է, չէ։ Իհարկե։ Բա հետո ո՞նց ենք էդի մաքրելու։ Հնարավոր է, եթե չշարունակի սխալներ անել։ Հասկացա։ Լավ, ինչ որ է։ Ես պատրաստ եմ ինչքան պետքա վճարեմ։ Պետք է։ Ես տենց էլ գիտեի։ Էսի պայի 4000-ը, կարծում հերիք է։ Ընթացքում կերևա։ Արի սկզբից խոսանք ու պայմանավորվենք, որ հետո ես ու դու պրոբլեմներ չունենանք։ Երկու քեյս է։ Մեկը արդեն վճարված է, մյուսն էլ դու ես վճարելու։ Բայց երևի 2000 էլ պետք կլինի ավելացնես։ Թող թղթերը լրիվ գա, ամեն ինչ կերևա։ Ես խնդիր չեմ տեսնում, բայց նայ մի հատ պայման կա։ Ինչ անում ես, սաղ ինձ տեղյակ ես պահում, առանց իմ իմանալու ոչ մի քայլ։ Պայմանավորվեցինք։ Հասկանալի է։ Շատ լավ է։ Հաջողություն։ Հաջողություն։ Եկար, պապ։ Ինչ է կատարում քո հետ մանե ջան։ Ոչ մի բան, պապ։ Ուրիշ ժամանակ գալիս էի տուն։ Աչքերդ փայլում էր, վազում էր այս կողմ այն կողմ։ Բայց հիմա ոնց որ աչքերիդ մի քիչ խավար է եկել։ Բան չկա, պապ ջան։ Մեկ-մեկ կլինի։ Ոչինչ կանցնի։
Դու ինձ չես վստահում, աղջիկս։ Պապ ջան, ձեռս ճար լինի, մի մետր են կողմ քեզանից չեմ գնա։ Ես քեզ չեմ ասում դու ինձ կարոտում ես։ Ես վստահության մասին եմ խոսում։ Հիմա այդ հայա թե այո։ Հայո։ Պապ ջան, ես քեզ ինձանից ավելի շատ եմ վստահում։ Դե ուրեմն մեջդ մի պայ են, ինչ որ քեզ խանգարում է, ինչը որ քեզ տանջում է։ Բացվի խոսը իմ հետ, թե չէ կխորանա կդառնա ճահիճ։ Պապ, ուղղակի այնքան հոգս կա մտածելու, Գրեգը, Պարքևը, իմ ապագան։ Ես, ինչի չես ասում ես, ես էլ եմ չէ քո համար հոգս։ Չէ, պապ, ատենց մի ասա, դու իմ համար հոգս չես, դու իմ համար ուրախություն ես, ուղղակի մամային շատ եմ կարոտում, ինքան կարիք ունեմ իրա։ Մամայի կարիքը ոչ միայն դու ունես բալես, մամայի կարիքը ունի նաև ախպերդ, փոքր ախպերդ, ես, շատ շուտ կորցրեցինք մամային։ Պապ, հիշում ես, երբ որ փոքր էի, հենց տխրում էի կամ լացում էր, այսենց վերցնում էր թևի տակ, մազերս էիր շոյում, հետո երգում էիր, որ քնեմ։ Լուսնակ գիշեր, բոլորովին կոչուն է, լուսնակ գիշեր, բոլորովին կոչուն է։ Աղջիկ ջան, հիշում է, ոչ չեմ հիշում։ Ես ու մայրդ շատ էինք ուզում, որ աղջիկ ունենանք։ Ասում եք, ինչքան երեխա ունենանք, մինչև աղջիկ չծվիչենք, դադարելու երեխա ունենալուց։ Հետո ծնվեցիր դու։ Հիշում եմ, 2-3 ամսական էր, և տուն էինք գալի, աշկերից ես պլշաս նայում էր, ինձ, մամային։ Ուզում էր, որ մամատ գա քեզ կերքի ու երգի, որ դու քնես։ Ինձ տեսնողը կարծում է յար, դու շունեմ ախար, դու Հիմա հասկացար, թե ինչ մեծ սխալ ես գործել տղա ջան։ Հասկանում եմ, պապ, բայց ես միշտ չէի արել, որ բռնեցին տարան։ Ոնց չէիր արել, տղա ջան։ Կռիվ ես արել, հայհոյել ես պոլիսներին, դա ոչինչա չեմ հասկանում։ Պապ, որ տեսամ մանային քաշքշում են, աղոնը տվեց գլխիս։ Ժամանակ որ զենք լներ մոտը, սաղին կխփեի։ Ախր այդ աղջիկը ընդհանրապես մեղավոր չէր, ոչ մի բան չէր արել։ Բռնեցին տարան խեղճ աղջիկան։ Դու ես ասում, որ ոչ մի բան չես արել, կամ չեր արել։ Պոլիսները հո գիտեն, ով ինչ էր արել։ Իրանց համար պարզապես այդ հավաքված ջահելներից մեկն եք եղել դուք այնտեղ։ Չեն արել։
Մի կողմից էլ սա թող մանեի համար խրատ լինի, որ մյուս անգամ այտենց ինքնագլուխ բաներ չանի։ Ինչն էլ ինքնագլուխ ինքը արել։ Ինքը ինձ որ չէր առաջարկել, ես եմ իրեն համոզել որ գնանք։ Դու ես համոզել։ Հա, ես եմ համոզել։ Ալ ինձ մի բան ասա։ Կարող է դու այդ աղջկան փող ես առաջարկել, որ համոզվի։ Ավելի փող։ Մանեն փողի վրա թքած ունի։ Ինքը ուղղակի եկել էր ինձ լավություն աներ։ Լավություն։ Հա, լավություն։ Լավ այդ աղջիկը չի հասկանում, որ այդ ձևի լավություն չի լինում։ Ոնց կարա ինքը քեզ, քո այս վիճակով տանի ապորինի մրցույթների տեղեր։ Դա խելքի մոտիկ բան չի։ Դա ինչ ձևի լավություն է։ Պապ լավ, այս երկու տղամարդու խոսակցություն չարի թողենք, հա։ Բա իհարկե երկու տղամարդու խոսակցություն չի։ Սա հոր եւ որդու խոսակցություն է, տղա ջան։ Այսօր գնացի լոյերի հետ խոսալու։ Ինչ ասաց։ Ինչ պիտի ասի։ Նախ սպասում է որ կոպիաները գա police station-ից, որ տեսնի թե ինչ մեղադրանքներ են կուտակում վրատ։ Հետո դրա համեմատ պիտի շարժվի։ Իսկ չասեց ինչ կարա լինի։ Չասեց, բայց ասեց կաշխատեմ տուգանքներով փակեմ գործը։ Բայց էլի խոսք չտվեց։ Պապ, իսկ չեն կարա փոխենք լոյերին։ Ինչ փոխելու մասին է խոսքը, տղա ջան։ Լոյերին փոխելը որն է։ Ավելուն փոխես, կրիմինալների մեջ ամենահարմար լոյերը սա է։ Բոլոր հայությունը իր մոտ է գնում այս գործերով։ Պապ, բայց մաման չի իմանալու, չէ՞ սրա մասին։ Դու պատկերացնում ես, որ մաման իմանա ինչ կլինի իմ վիճակը, մանավանդ այդ աղջկա մանեի վիճակը, ինչ կբերի մեր գլխին։ Չնայած այս պատմությունը ոնց էլ լինի, ինչ որ մի օր դուրս պիտի գա, բայց հուսանք ավելույթ, քան թե շուտ։ Ես գիտեմ, ես sense դրա համար էլ ասում եմ։ Այս քո համար է խնդրեմ լինելու։ Ամեն մեզ բոլորիս։ Լավ։ Գնամ մի բան պատվիրեմ ուտելու, նստենք մի կտոր հաց ուտենք։ Եղավ։ Մերի ջան, բայց ինչ լավ էր այդ սիրոր եկար։ Համ քեզ հիմար լավ կեղնի, համ ինձ հիմար լավ կեղնի, համ տադուտ համար լավ կեղնի։ Հələ մի հատ մնձի սա հուրդ եք կմնաս։ Ընկերուհուս հետ։ Բայց ոնց է կար Ամերիկա, Մերի ջան։ Հենց այդ ընկերուհուս հետ եկանք, բարի խմբով միասին եկանք, հետո երկուսով էլ որոշեցինք մնալ։ Սկզբում իր բարեկամների տանն էինք մնում, հետո արդեն տուն վարձեցինք, վարձով ենք հիմա ապրում։ Բա վարձը ոնց ես տալի, աշխատում ես, Մերի ջան։ Հա, աշխատում եմ, բա ինչ եմ անում։ Մա, ի։ Այս տան մեջ դուք երկուսով եք մնում։ Չէ, Մերի ջան, իսկ երկու տոն մեջ երկուսով։ Հորկուրիդ երեխեքը իրանց պապան էլ ստեղ կմնան։ Բա որ այդքան մարդով ստեղ եք մնում, ես էլ ուր գամ։ Մերի ջան, սի քո հորը տունն է։ Սի քո տունը դե։ Վայ քեզի բան, այ պրոբլեմ։ Բա իրանք դե տուրիստ են եկել։ Չէ, երկար ժամանակ էստեղ կմնան։ Բա դու իրանք չես հիշում, Մերի ջան։ Դոմա հուրդիս պդի հիշես կան երեխայր էդ վաղտ։ Չէ, աղոտ, փոքր էի, չէ։ Մերի ջան, բա ինչքան ժամանակ ա որ ստեղ ես։ Ոյ, տոտից ինչքան հարցեր ես դու տալիս։ Չտքսի։ Չեմ կարա մի բան հարցնեմ, հարցրեցի էլի։ Մա կրնաս, բայց հեմի չի։ Դոմա դե կայն էլի, թող մե երկու հարցը ես տամ, ի։ Մերի ջան, հələ մի ադմ ինձ իսա հիմնական կուզես մնաս, թե ժամանակավոր ես եկի։ Չէ, հիմնական եմ ստեղ մնալու։
Այ կհաստատվեմ, ամեն ինչ լավ կլինի Աստված տա, մամային ու Կարենին էլ կբերեմ։ Մերի, Կարենն եք ուզեք, Հա, շատ է ուզում։ լուրջ, դու ես ինչ լավ բան եղավ, Մերի ջան, դու այդ հարցերի հետ մի խառնվի, այդ Կարենի հարցերը սաղ ես կլուծեմ, իմ պրոբլեմս է, քո պրոբլեմդ չէ։ Հələ մի ադմ ինձ իսա սովորում ես։ Հա, հիմա լեզվի կոլեջ եմ գնում, բայց հետո անպայման պիտի սովորեմ, որովհետև ընկերս էլ ասում է, ստեղ մարդ պիտի սովորած լինի։ Խելացի։ Մերի ջան, ընկերել ունես։ Ինչի տատի ամոթ է ընկեր ունենալը։ Մա։ Չէ, ամոթ չի։ Թիվը փոխվել է։ Հիմա մեկը ուզում է ինքը իր կյանքը դասավորի, հասկանա ինչ անում։ Վայ մա ցավը տանեմ։ Մերի ջան, հələ մի ադմ ինձ իսա մի դու ընկերուդ հետ կաբրիս թե ընկերոջդ։ Ընկերոջս հետ եմ ապրում, 2 սենյականոց բնակարան է։ Ժամանակավոր ընկերուհիս էլ է մեր հետ մնում։ Ոբշե Մերի ջան, ինչ կուզեմ։ Կուկաս ստեղ կաբրիս, քու տունը, թորդ տունը, ստեղ կուկաս կաբրիս, եղավ։ Բա որ ես գամ ստեղ որտեղ եմ քնելու։ Ոյ քու տունը շինվի։ Ես եկա տան մեջ էդ ինչ հարցեր կուտաս, դո Մերի ջանը սի քու հորդ տունն է, քու տունը դե, դու արի, մենք ամեն ինչ կհոգանք, ես սաղ պրոբլեմն հետ կլուծեմ, չմտածես։ Լավ։ Երես չլի նեղել ես ինձ, դու կանիք չես, հարա, մի նեղացի ապեր, դու եմ տեղներ հաստատ նույնը կաներ, ինձ է հասկցի, սաղ պաստերը կոդեմ էին խոսում։ Բայց ոնց եղավ, որ հիմա դու իմ կողմից եղար։ Կբացատրեմ ապեր բի վռազի, նախ ուզում ասեմ իսկ կներես, որ վրետ ձեր բարձրացրեցի, իրոք չէի ուզում։ Այդ ստից ես ասում, թե սրտանց։ Դա դեբիլ, դու իմ աղբերն ես, արա, սիրտս վրետ ցավում է, կարաս հասկանաս այդքան է։ Okay, sorry տնթունեցի, բայց ոնց ես փոխվեցիր։ Ասեմ, Ստիվին տեսա։ Հա, բոսըտ։ Լավ է տղեր, ու իրոք աշկերս բացեց, շատ բաներ կար, որ ես չգիտեի ապեր։ Այդ մարդն ինձ բացատրեց, ես հասկացա։ Ինչ ասեց որ։ Դե ասեց, որ ժամանակին դրակ արել ես, բայց հիմա էլ չես անում, մաքուր ես, ու քո գլխին սարքել են ապեր։ Չասեց ով։ Չէ, ինքն է չգիտեր ու մտածում էր, թե ով կարող լինի։ Բայց լավ, չկա տես մեկը, որ քո աչքի տակ կա, որ կարող ինքը սարքածներ ես ամեն ինչը գլխիդ։ Չէ, ասի ապեր։ Ոնց գցում բռնում եմ, ոչ մեկ մտքից չի գալի։ Լավ, շատ մի խորացի թողենք էդի։ Լոյերիտ տեսավ։ Ասաց, որ վրա 2 հատ քեյս կա։ Բայց քիչ չէր ասում, որ վրա ուրիշ քեյս է ունես։ Դե ոնց ասեի։ Ես ու իրար հետ երբ ենք նորմալ կարում խոսանք, որ հələ մի հատ հետ նայ։ Լավ, ինչ որ եմ մոռացի։ Հիմա այդ 2 քեյսիդ վրա այդ լոյերն է աշխատելու։ Ու չգիտեմ, խոստվեց, որ ունես կանի, որ թեթև բրծնես այդ ամեն ինչից։ Բայց ապեր պիտի ուշադիր լինես, որ այդ պրոբլեմներ չունենաս։ Okay, հանգիստ տեղի։ Կասես ով է տվել առաջի քեյսիդ փողը։ Կատյան, բայց հետո փակվել եմ, տվել եմ իրան իրա փողերը։ Լսի դու լորին իշխան ես տվել որ։ Մոռաց էդ իշ կապ ունի։ Կարևոր բան այ ախպեր։ Ասա իշխան ես տվել, որ հետո փողերը տան։ Մի ներվի կտաս, հետո դրա մասին կխոսանք։ Լսի ապ, չես զում տուն գաս։ Ուզում եմ, բայց ես մի քանի գիշեր չեմ գա։ Կատյայի հետ եմ հələ մնում։ Բա լավ հետո։ Դե հետո կերևա էլի։ Արա շատ անջիգար ես, է։ Կոնը մեկ չեմ ասում շուշուտ։ Կոնը 2 ժամով տուն արի ապեր։ Տնես կյաշկը ճամփի տապեր։ Okay, կգան։ Լավ գրեք, ես մի քիչ գործեր ունեմ ապ։ Թելեմ հետո կխոսանք։ Okay։ Վարքև։ Մերսի ամեն ինչի համար։ Կատաղայս մոռացի վեկապի վետ։ Լավ։
Թինա ջան, բարգևը հո խմած չի գալի տուն։ Չէ, տես բան չի եղել։ Վրեդ հո ձերք չի բարձացն։ Չէ, մինչև մը տես բան չի եղել։ Բայց ինչ ես ասում, մամա տես բաներ։ Թինա ջան, աշկս վախա վերցել քո առաջվա մարդուցուց։ Էլ արդեն ոչ ճիշտ չեմ կարողանում վստահեմ։ Հատկապես որ արդեն 2-3 ամսից հետ են դուրս ակալու չեմ մանիշ պիտի անենք։ Հանգիստ տեղի։ Ինքը 100 մետրի չի կարող ինձի մոտիկանա։ Ոչ ինձ, ոչ երեխուն, ոչ էլ տանս։ Դու լավ ես իմանում։ Էնի մի երկու բաժակ որ խվում է, այլ արդեն լրիվ իրան կորցնում եմ, հատ վայրենի դաժան մեկը նայելու։ Չի անի մամա։ Ես արդեն հետը խոսել եմ։ Որտեղ ես իր հետ խոսացել։ Հեռախոսով։ Ջելի ծանգել էր։ Ինչու՞։ Ինչ էր ասում։ Օ, մենակ մի բան խնդրավ։ Ինքը մեկի շպարկով փող ա ուզում, որ ջելից դուրս ա գալի, մեծ տուն վարձի, մի հատ հին ավտո ունենա, որ կարողանա գործի եթա գա։ Էնի քեզ փող չի վերադարձնի։ Եթե երեխին ուզենա տեսնի, կվերադարձնի։ Չվերադարձավ էլ ինչ անեմ։ Ես այսօր ռազմիկին կասեմ, մի հատ այդ հին մեքենաներից ուղացնի, մեկ քանի դոլար էլ կտանք իրան, ու վերջ։ Ինչը վերջ։ Թող ստրագրի, որ էլ քեզ չի նեղացնի, մեզ էլ ոչ պետք չի։ Բայց պապեն կտա։ Կտա, ես որ իրան ասեմ կտա։ Մենակ պետք է նենց անենք, որ պարքևը չիմանա։ Չեմ ուզում երկուսը կռիվ անեն իրար հետ։ Չեմ իմանում, պարքևը մի քիչ խելոնք է, հանգիստ է, բայց այն մեկը մահ դաժան վայրենի է։ Իրավ չեմ իմանում ինչ կելի։ Լավ մամ, հələ տեսնենք ինչ կելի։ Ինք հո ջելի չի եկել դուս։ Հələ ժամ ունենք։ Տեսնենք։ Հա, ինչա պրոբլեմա։ Դեդիդ մնացող լակոտն ա պրոբլեմա։ Դու իմ անձնական հարցերի մեջ չխառնվես։ Ես քեզ որ ասում եմ չեմ կարա, ուրեմն չէ։ Չէ, լավ դե։ Եկել մեր օրը չփչացնենք։ Ես ուրախ ես։ Շատ լավ եմ, շատ։ Ուրախալի լուր կուզեմ ձեզ հայտնել։ Բա, վերջապես մի հատ լավ լուրով եկել ես ներս։ Ասեմ որ ողջ եմ երեխես մերին պետք է մեզ հետ ապրի։ Ես ինձ կծախեմ, բայց այդ հետ կվերցնեմ։ Ունեք ես քեզ նենց 30,000-ից ավել չի գնա դիա։ Ուֆ լավ հա, հերիքա դատարկ դուրս տաս։ Ինձ այսօր փող ա պետք, գնամ։ Լավ վրա մի տուր, հեսա կգնամ։ Ես ինչ ես անում, վալես։ Սենյակս եմ դասավորում։ Այս Գրիգորի շորերը, չի։ Հա, Գրիգորի շորերն է։ Լավ, բայց ով է ասել, որ արտակին կարելի է այսքան լարվել։ Չես տեսնում լրիվ կարմրել է։ Յա։ Ուրեք տանում ինձ ճամփաներ։ Ուրեք տանում այսքան հեռու։ Ճանապարհ Anna